Ես ոսում եմ այսօր խոսալ մեղքի հետ կապված մեղանչելու եւ վերնագրել եմ այսպես թեման մեղանչելու вороշ պատճառներ։ Ես ոսում եմ խոսել առաջերտեն բնականա հոգեոր Քրիստոսին entrass մարդու համար։ Ինչը պատճառ կարող է դառնալ որ նա մեղանչի։ Եվ ես որոշ դեպքերի, որոշ պատճառների վրա պիտի կանգնեմ, որտիսի մեզ համար բժշկություն լինի, որ այդ դռները փակվեն եւ մենք գնանք կատարելության, որտեւ դուք լավ գիտեք Աստծո Կամքը պատվերը ինձ հետ կապված։ Աստված այսպիսի հրաման է տալիս, պատվեր է տալիս։ Սուրբ եղեք եւ ճափանիշն ընդնում է, է։ Ձեզ կանչող սուրբի пես։ Այսինքն եթե մենք կանչողը տեսնում ենք ով է, Քրիստոս Աստված, չէ՞, ինչքան սուրբ է, ինչ աշճան մաքուր է, իրա կյանքը ոնց հրասած վարքագծի ապրելակերպը, մենք պիտի այդ կարքի սուրբ լինենք, այո։ Այսինքն գնալով մեր կյանքում պիտի Մեղքը դាប់դան բացակայ է այլևս։ Գնալով աճենք սրբությունից սրբություն։ Եվ հետաաբար պետք է մենք կան գառնենք։ Եթե մեղանչում ենք, լավ։ Ինչի՞ ի՞նչնա դրա արմատը, որն է դրա պատճառը, եւի դրա հետ այս հարցում բժշկվենք։ Եվ ես ուզում եմ որոշ օրինակներ վրա օրինակների վրա ուսուցում դասնենք։ Առաջի թագաւորած 13-րդ գլխում մի դեպք է ներկայացված մեր խրատի օրինակի համար սովորելու համար։ Սավուղի մասին է խոսքը։ Սավուղը առաջին թակավորներ Իսրայել ժողովրդի վրա, որ Աստված դրեց կարկից։ Եվ երբ որ թակավոր դրեց, մի փոքր ժամանակ հետո իր մարգարեին ուղարկեց եւ Սավուղին պատվիրեց, որ պիսի Սավուղը ասենք ուղիղ լինի Աստծո առաջին եւ ոնց ասած ամենից աստովանի։ Այսպիսի դեպք կատարվեց, ասում է, պատերազմ եղավ Իսրայելի եւ հշտացների միջեւ։ Աստմես ասուղը շորք հավաքեց եւ սпасում էր եւ ասենց ասած որոշված պայմանավորված օր որ էլ կար սпасում էր որ պիսի աստու մարկարեն Սամվելը գա եւ Զոհանի եւ դրանից հետո իրանց զոհից երկրպակությունից աղօթքից հետո նոր մտնեն պատերազմի մեջ փշտացների հետ։ Ես Սուրգիրք ասում է որ Սամվելը աշացավ։ Որոշված օրից ասում է 7 օր աշացավ։ Եվ կուզեն որ տեսնենք Սաուղը ինչ քայլերի դիմեց, կարդամ ձեզ համար առաջի Թակավորաց 13:8-ից 14։ -ը. Եվ նա Սամվելի որոշ ժամանակի չափ 7 տարի սպասեց, բայց Սամվելը գաղղաղա չեկավ, եւ ժողովուրդը նրա մոտից ծրվեցավ։ Եվ Սաուղն Սաուղն ասեց. « Անժամանակ Սամվելը եկավ եւ Սավուղը դուրս եկավ նրան դիմավորելու որ նրան բարև է։ Եւ Սամվելն ասաց. Տեսա որ ժողովուրդը, եւ Սավուղն ասաց, Սամվելն ասաց. Ինչ ես արել։ Եւ Սավուղն ասաց. Տեսա որ ժողովուրդը իմ մոտից ծրվում է եւ դու քո որոշած օրերից օրերիդ չկար, եւ փշտացիները ժողված են մակմասի մեջ։ Անժամանակ ասեցի. Փշտացիները հիմա ինձ վրա ቂչն են գաղղա եւ ես տակավին տiroջ առաջին աղոտ չեմ արել։ Եւ ինքս տիպելով ողջակես մատուցրի։ Ես Սամուելն ասաց Սավուղին. «Դու հիմարություն արիր։ Չփայեցիր քո Տեր Աստծո պատվիրանքը, որ նա քեզ պատվիրել էր։ Պատվիրել է, է որովհետև հիմա Տերը քո թակավորությունը իսրայելի վրա ոչ մի չհավիտյան կհաստատեր։ Բայց հիմա քո թակավորությունը հաստատ չի լինելու։ Տե՛ր համար իր սրտի համատ մի մարդ թե ուզում, որին Իշխան կնշանակի Տե՛ր այժմ ի ժողովրդի վրա։ Որովհետև դու չփայեցիր, ինչ որ Տերը քեզ պատվիրել էր» որ մս տեսնում ենք։ Սավուղը ինքը վերցրեց եւ զոհը արեց, որը իրեն իրավունք չէր, որը իրեն չեր տրված։ Դա պիտի աներ այն մարդը, որին Աստված տվել էր դա, այդ իրավունքը տվել էր։ Եվ երբ որ Սամու엘ն եկա, ասում է, երբ որ զոհը արեց, վերջացրեց, պատկա ասում եք 7 օր սпасեց, բայց հետո տեսա որ ըստ ըստ իրա պետք է անել, դրեց արեց։ Եվ հենց արեց վերջացրեց զոհը, այսինքն մի քանի ժամվա տարբերությամբ Սամուելն եկավ։ Ես երբ որ Սամուելը հարցեց, «Իս ի՞նչ արեցիր»։ «Մի թե դա քո անելու բանն էր, դու Տիրոջ պատվիրանը չփահեցիր, Տերը քեզ պատվեր էր տվել, որ այդ բաների մեջ չխառնվես, քո баժնի մեջ լինես հավատարim»։ Ինչ ի՞նչ ասեց Իրիկը, տեսնում ենք, ինքը սկսեց ինչ-որտեղ արթարացնել ներկայացնելով, որ մի ծայրահեղ քրիտիկ վիճակ էր մի անելանելի վիճակ էր ասма բա ինչ անեմ մի կոմից էսպես քո կո որոշված ժամանակից 7 օր դողացար պատերազմ էր այն ձորքն էլ որ հավաքել էի ձորքի ժողովուրդը կամասկաման ծարվում էին գնում էին կարծես թե առանձ ձորք պիտի մնայի եւ նաեւ փշտացնել կանգնած եմ փշտացիները հո չեն սпасելու սենց ասեմ ես եպ զոհ կանեմ նորին վրա հարցակվեն ամեն ոպե կարան հարցակվեն ба ո՞նց անեի ես կարծես թե մի անելանելի դուպիկային իրավիճակա փակուղային վիրավիճակ էր եւ սա իր համար այսպես ասեմ արթարացում էր Երևում նա տեսնում էր որ արթար է իր արածը բա ո՞նց անեի պիտի անեի չանեի պատերազմը սկսվելու էր առանց աղөтելու ասում առանց երկրպակության աստուն ես պատերազմ անեի Այսինքն ինչ ենք տեսնում այստեղ Սամվել Սավուղի մեղանջելու պատճառը ո՞րն էր։ Պատճառը սա է, որ սավ, Սավուղը ինքը Թեգոզ Աստուն ընտրած մարդ էր, բայց իր ընտրության մեջ հաստատ եւ կատարյալ չ էր։ Այսինքն նա, ցենտս ասած, մեղանջելու դուր էր բաց թողել իր յանքում, ինչ դուր։ Նրա մտքում դերևս սեսկար։ Եթե սենց անելանելի դժվար վիճակներ ստեղծվի որ կարծես թե իր վիճակը քեզանից քայլ է պահանջում որ դու քայլդ կատարես բայց ի՞նչ են տեսնում աստված չարթարացրեց աստված սամվելի մարկարի միջոցով ասեց դու հիմարություն արեցիր մեղանչեցիր քո տերաստո պատվերը չպահեցիր դրա համար էլ նաև խոսեց մի օրհնությունից զրկելու մասին որ աստված որոշել էր սավուղով դալիներ Ասենք քո թակավորությունը պիտի հավիտենական լիներ, այսինքն worth-ից worth-ի։ Գիտեք նայվ, հենց անմիջապես իրանից հետո ուրիշը թակավոր ելղավ, ել իր worth-ին չեղավ։ Բայց ամբողջ հարցը սա է, որ մարդը, այո, շատ ժամանակ ընտրել է տիրոջը, ուզում է հաստոկ կամ կկատարի։ Բայց այն ի՞նչ որոշե որ իր ընտրության մեջ հաստատմնա անկախ իրավիճակից։ Ինչ էլ կլինի, ի՞նչ հետևանք էլ կթողնի։ Իս ցաներ վիճակել կլինի։ Այս անհաստատ ընտրությունը հենց առիթա տալիս որ հենց սենց իրավիճակ ստեղծի մարդը քայլի դիմի։ Մարդը մեղան չի։ Եվ Իրանը արթարացնում է, գիտեք, բա որ բա ինչ անեի։ Բա երեք են սոված մնար։ Բա հիվանդըս մեռներ։ Բա անտուն մնայի։ Բա սենց, բա հենց, բա հազ아տի սենց, հասկանում եք, ինքը Իրանը արթարացնող բաներա դրել Աստիրա, որ Աստված իրեն կհասկանա։ Իրավիճակն էնց է, որ Աստված կասի՝ «Դե ոչինչ, հասկանալիա, բա իրավիճակ բայց իրավիճակը տենց է, բա մի բան պետի անեիր, թե չէ»։ Բայց էսի անհավատությունից գալիս Աստուն չճանաչելուց է գալիս։ Եթե, սենց ասած, տիրոջն էս հուսացած, եւ տիրոջն էս սпасում, Աստված անպայման անես կպատասխանի, որ դու չարիքից էլ հեռու կմնաս եւալ եւալը։ Մեր պատկերացումն է այդպես։ Համենայնդպէս սա, պատճառներից մեկը մարդու նեղանջելու սա է, որ ինքը կատարյալ ընտրություն չի կատարել։ Երբ որ հաստատ էս քո ընտրության մեջ եւ կատարյալ է քո ընտրությունը, հոժարés քո նեղության ու դժվարությանը, Աստուած իր պատասխանը կտա անպայման, գործնի Աստուած։ Էսպես է։ Եվ Տերը մեզ օրհնի, որ մենք իրոք մեր ընտրությունը կատարյալ անենք, հաստատանենք։ Տեղ կամ ա, բանի մեջ այս էսպիսի մի խոսք է ասում Եբրայցի 12-րդ գլխում, հիշեցնեմ ձեզ։ Համարը 12-ի 1-ից 4 խոսքերը պիտի կարդամ։ ասում է ուստի մենք էլ, որ վկաների այսքան բազմություն ունենք, մեր շրջապատված, դեն գցենք ամեն ծանրություն եւ մեր ձյուրավ pašարող մեղքը։ Եվ համբերությամբ վազենք մեր արջեն դրած ասպարեզին դասքը։ Մտիկ տանք հավատքի զորаղղին եւ կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրած ուրախությամ փոխանակ խաչ հաննարավ եւ ամոտ նարամարելով Աստուածա աթորի աչկողը մը նստեց։ Ուրեմն մտածենք նրան, որ իրան դեմ եղած այսպիսի հակառակություն քաշես মেঘավորներից, որ դուք ձեր անձերով չօկնեք ցուլացած։ Տակավին ոչ թե արյուն թափելու չա, ապա դրազմելով հակառակ չեք կեցած մեղքին։ Տեսեք, Հերինակը խոսքի Աստուծո առան ասումա դեն գցեք ամեն դյուրավ pašարող մեղք։ Այսինքն մեղքը որ շատ հեշտ է pašարում, որի մեջ մարդը հեշտորեն ընկնում է։ Ինքը չի ընտրել որ անի այդ մեղքը։ Բայց հենց մի քիչ իրավիճակը ծայրահեղ է դառնում, դժվարությունը մեծանում է, Գարցես թե էլ չի պայքարում այդ մեղքի դեմ, էլ չի հակառակվում այդ մեղքին, տրվում է այդ մեղքին։ Բա ի՞նչ անեմ։ Ու իրեն էլ գուցե արթարացնում է։ Տեղեր կա, չէ՞, ասում է, հարևանս էր մեղավոր, երեխեն էր մեղավոր, այնա մեղավոր է, սա մեղավոր։ Երբ որ ասում ասում են՝ «Հա, մեղավոր եմ, բայց»։ Հենց այդ բայցը, որ ասում է, դա նշանակում է, է՝ ես մեղավոր չեմ, հավատացեք, այտենց է։ կտենց, Ես ինձ արթարացնող պատճառներ կան։ Սա ուղղնել էր ասում արթարացնող պատճառներ կան 7 օր ուշացար պատերազմը դեմներ ժո զորքս ծվրվում էր բայց ի՞նչ անի չանեի չան կարծե պետք էր անել թե՞ գոսո խոսքի վրայ վանցնելով պետք էր անել բայց Աստված ասաց չէ այդպես չի մտածում ամեն բանից տեղյակ է եւ ամեն բանի համար է մտածում է ու մտածենք մենակ մենք ենք մտածում մեր երեխու մասին մեր ընտանիքի մասին մեր լավի մասին Աստված մեզանից լավ է մտածում լավ է մածիկ Տեղերքա մենք կարծում ենք թե մեր համար լավա, մեր գլխին փորձանկ ենք մեր ընտրությունով, մեր հասկացածով սարկում, բայց Աստված մեր լավը գիտի ու մեզ լավի մեջ է օրհնում, որ տանի։ Դրա համար աթեշ չանենք, Ժողովուրդ ջան։ Այդ դուրը փակենք մեր կյանքում։ Մտածենք, որ ինչ է լինի, ինչևրժ պիտի մնանք ጢրոշ կամքի մեջ, ጢրոշ կամքը կատարող։ Ոչ մի բան չի արդարացնում մեր մեղանչելը։ Եվ այստեղ ասում է Արյուն թափելու աստիճան, ինչ Հակառակ չկեցակ մեղքին, հանդիմանումա։ Մինչև վերջ պատերազմեցիկ, ասում է, լա տեսեք Հիսուսին ጢրոջ օրինակնա դնում։ Ինչպիսի հակառակություն քաշես նա մեղավորներից, բայց նա մնաց մինչև վերջ աստծո կամքի մեջ, միշտ։ Եվ այդ օրինակով էլ մենք էլ, այո, այյուն <th>փնելու աշճան հակառակ ենանք մեղքին, այսպես է Սուրգիրը ասում։ Զիջում չլինի, փող զիջման տարբերակ չթողնենք։ Հենց այդ տարբերակը, այդ դուրը բաց թողեցիր, կմեղանչես։ Կստեղծվի այնտեղ իրավիճակներ։ Այլ բամպիտի ներկայացնեմ պատճառիևս։ Էսպեսի <coughs> հետաքրքիր բան ասում Սուրգիրքը, իհարկե, իչորտեղ որոշ սրան նմանա, առաջի Պետրոս 4-րդ գլուխ 1-ից 2 խոսքերը որ կարդանք։ այսպեսի խոսքը բան է ասում Պետրոս Առաքելը Արդ Քրիստոս, որ մարմնով մեզ համար ճարչարվեցավ, նորից ծիրոճ օրինակն ա դնեմ։ Արդ Քրիստոս, որ մարմնով մեզ համար ճարչարվեցել, ճարչարվեցավ, դուք էլ նույն մտքով զինվորվեցեք, որ մարմնով ճարչարվողը մեղքից դաթարեց, որ այլևս ոչ թե մարդկանց ցանկությունների պես, այլ, այլ Աստուքի կամքի պես ապրեք։ Մարմնուն մնացած ժամանակը։ Դես է Այստեղ խոսում է մի ճուց է տալիս մի ոնց որ ասած ճանապարհ, որ մեր մարմնում մնացած ժամանակում, որ ես երկրի վրա ապրում ենք, ինչ անենք, որ աստծո կամքի պես ապրենք, ոչ թե մարդկանց կամքիպես, ոչ թե ոշ, մարդկային մեր ցանկություններով։ Ասում է Քրիստոսից օրինակ վերցնեք։ Ինչ արեց։ Նա մեզ համար չարչարվեց։ Եվ վահանջ էս է ապ, մեզանից դուք էլ նույն մտքով զինվորվեցեք որ մարմնով չարչարվողը մեղքից դաթարեց դուք էլ նույն մտքով զինվորվեցեք ուրիշ խոսքով էս է եթե մարտը տiroշն է եկել աստված անցած անգամ խոսած ինքը լույս է իր մեջ ամեն ինչ parz-ը, վճիտը, հասկանալիա, կանխատեսելի է <N> նա մեզ ցույց է տալիս մեր ապագան, անկամ մեզ спаստվելիք, մեզ спаստվելիք, թե բարիքը, թե օրհնությունը, թե նայev դժվարություններն ու նեղություններն ու հալածանքները, ցույց է տալիս, խոսքով ցույց է տալիս։ Նա լույս է։ Նրա մեջ ամեն ինչ տեսեք, տես, իբան ոնց որ կա, բարզ է տեսանելի է։ Եվ տերը, գիտեք, իր հետ իրեն հետևող ժողովրդի հետ, երբ որ խոսում է, ասում է, որոշել եք ինձ հետևեք։ Դե իմանացեք որ այս բաները այս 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 բաները ձեզ կլինի։ Կան արգեն, կծաղրեն, նեղության կմատնեն, կչարչարեն անգամ իմ անունի համար, ավետարանի համար դժվարություններ կունենanak։ Ասես նեղը դուրը եւ նեղվասքը ինչը ճանապարը։ Սա է ճանապարը։ Փրկության ճանապարը, երկին գնացող ճանապարը նեղվասքա, նեղություններով, դժվարություններով դեռ նախորոք է ասել դերևս քեզ նեղություն էլ չի կպել, չի հասել, չես էլ տեսել նոր պիտի լինի, բայց ասում է որ իմանաս, ասում է որ դուք կոնտրուցիոնը կառուցես ճիշտ հաշվարկով, իմանալով որ այս բաները քեզ այդ կպա տայի, այս հաշվարկով ընտրես աստուն։ Որ երբ որ պատայի, արդեն պատը աստված դրանց դեմ գնաս, դիմագրավես։ Եվ դեր էս է ասում. եթե չարչարվելու, ոնց որ ասած, հոժարություն ունես, նեղություն քաշելու Աստո քոսքի համար, Աստո կամքը կատարելու համար, համա, հոժարությունն էս։ Սա քո համար մի հատ մեծ ապահովություն է, որ դա դաթարես մեղանչելուց։ Եթե չունես, անպայման կմեղանչես։ Իրոք էդպես է։ Եթե տերը ասมะ այս բաները կլինեն ձեզ, ես չեմ կարա նենցանը, որ դրանք ինձ դրանք շրջանցեն ինձ։ Դերը գիտի աշխարը իրեն աթում է։ Ատում է նաև իրեն entrass martkans։ Տերը գիտի, որ աշխարը, սենց ասած, միջոցառումներա չար ձեռնարկում իր ժողովրդի նկատմամբ։ Ինչ կարող մեկը տիրոջը հարել, տիրոջը սիրի, տիրոջը ընտրի եւ աշխարի ուշադրությունից չար, չարի չարի ուշադրությունից սենց ասած պլստա չեն չբանչանի։ Անպայման նա մտածելու է իրեն entrass martkans-ը հանելու կամ մարտիկ որսки չեն էլ հասկանում, բայց ճարի միտքն են ընդունել, կես պիտի հալածեն, նեղություն տան, դժվարություն ստեղծեն քո կյանքում։ Տերը գիտի, էդի կա, այս աշխարհը դրանով լցված է։ Ոչ թե տերն է բերում, այս աշխարհն է բերում։ Աստված գիտի իշ միջավայրում ենք մենք ապրում։ Աստված խոստացել մեզ զորշնի, ոգնի, զորասնի, է մեզ ողջնի, օգնի, զորացնի, բայց չի խոստացրել այս աշխարհից հանի դու այդ աշխարհի այդ ազդեցություններից տակ չունկնես, այսինքն այդ խոսված բանը էլի։ Եվ քանի որ դա է իրականությունը, դերը խոսում է եւ ասում է՝ տես, entrî, հաշվար կառա։ Անկամ հիշում եք, խոսում էր առակներով ասում էր՝ ով է այն մարդը, որ դնի տուն քարուցի եւ նախորոք հաշվար չանի մեքարը կա կառուցի կառուցի կիսատ մնա այդ տունը խողը չերիքի որովհետև հաշվար չեր արել մեծ էր բռնացրել օրինակի համար կիսատ մնաց ասма անցնող դառնողը պիտի ծիծաղեն իր վրա ասեն տես ես մարդը ինչ անհաշվար գործ արեց ու զմասիտերը ես ձեզ էս ամեն ինչը ասում եմ որ դուք էլ հաշվար կանեք որ չեննի եկուս մտնեք հավatքի կյանքի մեջ հավatքի ճանապարի մեջ հետո քեսից հետ քաշվեք դա ավելի ваты է եspեսը այսինքն սա է որ այո մարդը պիտի սա հաշվը հաշվի առնելով հոժարվի այստեղ ասում է նա ու, որ որ մարմնով չարչարվողը մեղքից դաթարեց իսկ եթե որ մարմնով չարչարվելու ես ընտրություն ունես եւ գնում ես դրան օժարես ուրեմն էսի արդեն մի հատ մեծ հախտությունն է քեስ չի կարա ճարը հետ պահի կամ մեղանչել տա չարչարանքի պատճառով, նեղության պատճառով, հալածանքի պատճառով, դու համաձայն ես դրան։ Իհարկե ծիրիշ խոսքը ասում է Աստված մեզ ամեն չար բանից կպայ ու երկնային արխայությունը կհասցնես իշեք։ ասում է նեղություններ կունե, կունենաք աշխարում, բայց քաջացեք ինչ, ես հartifactId եմ աշխարին, ձեր համար եմ հartifactId աշխարին։ Դուք էլ եք հartifactId այդ աշխարին, որովհետև մենք դառնում ենք Քրիստոսի հետ մեկացած։ 1 Նա ճի նայեմ, որ դու ես ու ինքը մեկացել ենք, ինչպես վազը ճուղի հետ, եւ շագրգրվածա, որ մեզ են շնորք են, զորություն են, կարողություն տա, որ մենք հախտենք այդ աշխարին։ Հենց հալածանքների, նեղությունների, դժվարությունների այդ ամոթ տալուն, որ տալիս են ու ես իմ ինչեր։ Բայց մեր համար սա է կարևոր, որ պսի դրանից չեն կնենք, ընտրենք հոժարվենք, ոնց որ ասած, եթե այդպես բաներ կլինի մեր կյանքում, Համաձայնենք ጢրոշ կամքի մեջ մնանք ոչ վերջ, ጢրոջը հավատարիպ լինենք ոչ վերջ։ Դա հայտնության 10-երկուսում է ասում, եթե հիշում եք, ասում է եք, նրանք հախտեցին Վիշապին իրենց Քրիստոսի արյունով, ասես կան այդ գործի շնորհիվ զորությունով իրենց վկայության խոսքով, ասես կը խոսեցին եւ հակառակվեցին ճշմարտությունով այդ ստին եւ իրենց կյանքը չսիրեցին ոչ միք մա iskən համաձայնվեցին նեղություն, դժվարություն ինչ էլ կլնի, բայց հաստատ մնացին իրենց ընտրության մեջ։ Այո, հաստատ եւ կատարյալ ընտրություն, շատ կարեւոր է սա։ Ոչ մի դուր մի թող, ոչ մի բացճեղք մի թող։ Նաեւ հետաքրքիր է, օրինակ նմանապետ մի բան, օրինակ այդպիսի մի դեպք նորից Սավուղի հետ կատարվես, կօգեմ ձեզ Արաջ Թակորը 15-րդ գլխից կարդամ։ Որմաս Սավուղին ուղարկեց Աստված, որպեսի պատերազմանի ամաղեկի դեմ, եւ ամբողջությամբ այդ ազգը իր ամեն ինչով բնաջինջի, որտեղ նրանք ճարություն մեջ ճարություն են արել Աստծո առաջին եւ Աստված երթվել էր, որ պիտի այդ ազգը վերացներան։ Եվ ասում է Սավուղը գնաց կոտորեց շատերին, ասում թակավորին խնայեց այդ ազգի ամաղեկից եւ պարարտ ավաներին անասուններին ոչխար, արջար եւ այլը որ Տեր ասել էր բոլորը կոտորի, անկան ո՛վ այդ անասունները կոտորի։ Եվ երբ որ Սամվելը եկավ նորից Մարկարիին նրան դիմավորելու, հետա քրկիր էր իրա խոսքը։ Ինք իրան թվում էր թե ինքը ինչ որ ասել է Աստված, նորմալ, ամեն ինչ արելա, կատարելա ու Աստուն բավարարել, Աստուած ասածը արելա հնազանդվելը բայց կարդամ ձեզ համար օրինակ 15-րդ ելույթ 13-րդ խոսքից ասում է ես Սանվելը սավուղի մոտ գնաց ես սավուղը նրան ասեց տերից ողորմնյալ լինես տiroշ խոսքը կատարեցի տեսեք ասում է տiroշ խոսքը կատարեցի իսկ ես Սանվելը ասաց ապա այս ոչխարների ձայնը ի՞նչ է որ գալիս է ականջից եւ արչարների ձայնը որ լսում ես Հավուն ասած, ամաղակեցնե ամաղակեցներից բերեցին նրանց, որովհետև ժողովուրդը խնայեց, լավ ոչխարներն ու արջարները եւ նրանց քոտերած, որ նրանց քոտերածսուն զով մատուցենք։ Իսկ մյուսներին փչացրեցին։ Եվ խոսումա նրա մասին չեմ կարթա երկար, որ Աստված ներկасումա Աստծո ոնցեր ասած վերաբերմունքը։ Սավո, դու կարծում ես թե Աստուք կամ կատարեցիր, բայց դու աննազանդություն ես արել։ Հետաքրքիր է, չէ՞ որ նայենք համարի արել էր, այսպես կայլի ասել։ Համարը կատարել էր։ Բոլորին, ասենք կոտորել էր, մի հատ <th>խավոր էր խնայե, բոլոր անասուններին վերացրել էր, մի քանի մի որոշ քանակությամբ পাড়տ լավ կենթաններ անասուններ բերեն, բեր որ ասմալ կոտեր աստուհամար են բերե որ զոհանենք։ Բայց Տերը Խիս Սամվելը Խիստ խոսած Եվըստեղ ավելի մեծ, ոնց որ պատիշ խոսվեց իրան, որ վերջ քո թակավորությունը Աստված վերցնում է։ Եթե որոշել էր գոնա թակավոր է իր վերջացնել, քեզանից հետո նոր մեկ ուրիշին տրվեր, հիմա հենց հիմա իբանից էլ Աստված էլ չի համարում քես թակավոր։ Էդ իր արածն է համար, այլ բայց հենա քրքիր էլի, համարի արել էր, ասենք գալի ասել։ Ի դնեշ ջր էլի, որ ասենք Աստված ասել էր ինքը անտեսել էր ոչ մի բան չէր արել, գնաց պատերազմեց հենց այսած շատ բաներ արած, բայց ամբողջը չարած։ Ինքը մտածում էր տերը ո՞նց ուղարկելա, ուղարկի ո՞նց որ ուղարկելա անելու ամեն ինչ արելեմ։ Հենցնց էլ Սամվելին ասած, չէ՞։ Բայց Սամվելը ասած չէ այդպես չի, այս անազանդությունն էր քո արածը։ Բայց թակավորը, բայց ոչխարները եթե արել է սրանք خير մնացել։ Համենայնդ էս էսա խոսքը որ մարդ ասես ասած պատճառն էս մեկը որ մարդը բավարարվում է այդ համարիաներով։ Համարիա ա ռելեմ։ Համարիա ամեն ինչ ինչ որ Աստված ասել է արելեմ, այդ համարիայի մեջ ինքը գիտի որ բաներ կա չի արա։ Որ գցումա 99%-ը անումեմ, այն 1%-ն էլ դելա ոչինչ, Աստված կհասկանա ինձ։ Կամ խիքիշ բանա 99-ն է մարել է, այն 1%-ը դա ի՞նչա որ։ Կամ 0.1%-ը ինչա որ այդ 99.9%-ի մեջ։ Չնչին բան։ Որս հենց այդ չնչինը պատճառը որ ամբողջապես չհամարվի առած եւ աննազանդություն է դի, դիտվի։ Այսպես է։ Ինքը մտածում էր, արելեմ, տերасը՞ ինչes արե։ Եվ իրականության մեջ գիտեք ո՞նց է, եթե կա ճշմարտություն, առանջ ճշմարտությունը երբեք չի կարող լինի 99% ած։ Այսինքն նրա մեջ 1% -ը անուց, սուտ լինի, սխալ լինի։ Ի՞նչ կա تنس բան։ Եթե ճշմարտություն է, դա 100% է։ Եթե դրանից մի փոքր մասը բացակայում է ճշմարտություն չի, դա ընդհանուր βέρցած ճշմարտություն չի, verch։ Նմանապես հնազանդություն է։ Ուրեմն եթե մենք որոշենք տիրոշ կամք կատարենք որումս պիտի հոժարվենք ամբողջ տիրոշ կամքը կատարելու ամեն ինչում հնազանդվելու հենց այդ համարիաները մեզ համար դնում ենք մեզ համար բավարարվածություններ են ստեղծում փափուկ բարձեր են ստեղծում որ դրա վրա ասենց ասած քնենք դա արդեն պատճառը որի մենք մեղան չենք ու մեղան չելուց էլ սավուղի նման գուցե կմտածենք հังից կասենք տիրոշ կամքն ենք կանք կանք կատարում Այդ 20%-ը ոչ։ Սա արդեն պատճառը, որ մենք այո, մեզ թուլացնում ենք։ Մեզ համար ստեղծում ենք դուր, որտեղից մեղքը կմտնի մեր կյանքի մեջ։ Թույլ ենք տալիս արդեն այդ 20%-ը մտնի։ Մայդ աստուց հնազանդությունը պահանջը կատարյալ է։ Իշեք, 10 պատվիրան չէ՞ տեղը տվեց։ 10 պատվիրաններից ասեց եթե մի պատվիրանն էլ մեկ անգամ գետ մեկ անգամ չկատարես, ի՞նչ է։ Անիցիալ անից լինեց ասեց։ Համենայն դեպս ասաց, արդեշտ է, որ մենք եթե մեղանչում ենք վերջ, չի աստված շղճմա խոստովանության ճանապարհը դրի, բայց մենք պիտի, այսպես ասեմ, հենց այդ համարիաներով չբավարարենք մերս։ Այլ ընդնենք, ընտրենք մեզ համար ամեն դիրոչը, ինչ ու պիտի նշանվեմ տիրոջը։ Տերը ինչ ասել հետ է, հետևողականը լինեն, որ իմ կյանքում բժշկություն գա։ Այս հարցում եմ տկարանում։ Չհամակերպում նրանով, որ լիք հարցերում բան եմ անում։ Նշանվում եմ, ոչինչ էս հարցնել թոմնա, պիտի չմնա վերջ։ Պիտի բժշկություն լինի։ Պիտի աշխատեմ ես սրա վրա։ Աստված օրհնի ես։ Արիդ գլնի էլի բաներ գար, որ կուզեի ձերդ խոսե, բայց թուրեսկանով էսսը զամանակ փակվենք արդեկել էլի որոշ պատճառների մասին ողանջելուք խոսեմ որ մենք դրանց դեմ առնենք |"); բերեք աղոտ քանենք ովքեր ինչ որ բան իրականքում տեսավ նկատեց որ ինքը այդ խնդիր ունի հոստովանի տիրոջի խնդրի տերը ներ իրան եւ ոքնի որըսի այդ դռները փակվեն եւ ինքը այդ հարցերում կարողանա իրան մաքուր բարի չմեղանջ աղոտ քանենք